Բարև ձեզ, ես Անահիտն եմ և ողջունում եմ իմ YouTube ալիքում։ Այս տեսանյութում կպատմեմ շատ հետաքրքիր ըմպելիքի մասին, որը դուք շատ հեշտությամբ կպատրաստեք տանը, սա ինչ-որ չափով թեյ է։ Այն կօգնի ձեզ նիհարելիս, նույնիսկ երբ դուք քնած եք։ Քնի ժամանակ էլ կարելի է քաշ կորցնել։ Ինչպե՞ս է դա հնարավոր, սա խաբեություն չէ՞։ Կասեմ, ամեն ինչ հնարավոր է, եթե ձեր նյութափոխանակությունը լավ է աշխատում, մարսողությունը նորմալ։ Տեսե՞լ եք մարդկանց, որ շատ են ուտում և չեն գիրանում։ Ինչու՞։ Որովհետև նրանց մետաբոլիզմը շատ լավ է, մարսողությունը գերազանց, ներքին օրգանների շարժումը ակտիվ, նրանք ներսից են այրում կալորիաները։ Շատ չեմ խորանա, որ երկար ու անհասկանալի չլինի։ Ընդհանուր առմամբ նիհարելու համար պետք է ավելի շատ շարժում, լավ մետաբոլիզմ և ներքին օրգանների ակտիվ աշխատանք, որպեսզի սնունդը մարսվի առանց գազերի, փքվածության և այլն։ Ի՞նչ է պետք անել։ Պարզապես անանուխի թեյ։ Անանուխ վերցրեք, եփեք։ Ավելացրեք կես թեյի գդալ իսկական դարչին։ Չորսերորդ թեյի գդալ աղացած կոճապղպեղ, կարող եք մինչև կիսագդալ, ըստ ճաշակի։ Թողեք եփվի 5-ից 7 րոպե, որ ջերմաստիճանը մի քիչ իջնի։ Հետո ավելացրեք 2 ճաշի գդալ թարմ քամած կիտրոնի հյութ, ոչ գնված հյութ։ Խառնեք, թեյը պատրաստ է։ Եթե քաղցր է պետք, ավելացրեք ստևիա կամ ցանկացած այլ շաքարի փոխարինիչ, կամ խմեք առանց ոչինչի։ Խմեք այս թեյը քնելուց մոտ 1 ժամ առաջ։ Այն կբարելավի մարսողությունը, կարագացնի նյութափոխանակությունը։ Առավոտյան կզգաք թեթևություն, էներգիա, գազեր և փքվածություն չեն լինի։ Սա իսկապես օգնում է նիհարելուն, բայց միայն եթե ճիշտ եք սնվում։ Միայն թեյ պլյուս քաղցրավենիք, հացաբուլկեղեն, բուտերբրոդներ արդյունք չի լինի, դուք ինքներդ գիտեք։ Խմեք թեյը, ճիշտ սնվեք և ամեն ինչ կստացվի։ Առողջ եղեք։